C'est Galkhiterne. Galkhiterne, elle est. Mats ou très haute, hein? Très morte, hein? Ես երասունգով օպելնա, չէ՞։ Քնիչ պետք է գալի, հետաքնիչ չէ։ Այո, հետաքնիչը դու։ Հետաքնիչ ինչ։ Այդ ինչ բան է որ մարդը։ Հետ ուտի վրա է այղ է։ Չէ, մի քիչ ես կում, մի 3 մետր ես կում։ Ձեր գործով դնում, հա, որ ես ձեր գործով զբաղվում եմ։
so gut angesagt im Bahnhof, dass man nicht weiß, wie die Schelle ist. Ja, gut, das kann. Հələ դե նախպեր Արջ Էս կաղա իրաննա Սենց չէ Արքելակում ես նայեմ գասույան Այս հատ վեկ ալ Մտանքուր պես Արամ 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 Ես հանայի սենց արունը գնում ակ ասույան Նայ հետյոտները, նայ հետյոտները ոնց են հետում, նայ Այս ենց գնում են ու դարմ են չնախատեսված սաղս Այն օպելն է, գասվան 35, կյուվը 1029 է
Nein.